Sokol Media Group-ը ներկայացնում է։ Ամուսինները պետք է լրացնեն միմյանց՝ տանը, արտերկրում, խոհանոցում թե դիվանագիտական լուրջ հարցերում։ Այս զույգը լիովին ապացուցում է այս պնդումը։ Մտածում, քննարկում, կատակում և նույնիսկ եփում են լեհական ազգային ուտեստը, սիրով ու մեծագույն հաճույքով։ Լեհաստանի դեսպան Եժի Մարեկ Նովակովսկին իր տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։